Շնորհակալ եմ բարձրագույն խորհրդին նման որոշում կայացնելու համար։ Այս դեպքում բարձրագույն դատական խորհուրդը կանգնեց հենց դատավորի կողքին, դատավորի անկախության կողքին եւ իրականացած արդարադատություն։ Եվ այս որոշումը կարծում եմ շատ լավ նաև ինքը իր մեջ նախադեպային որոշում կլինի քաղաքապահական բարույթների հետ կապված երկու իմաստով։ Առաջինը, որ ինչքան գիտեմ, սա առաջին դեպքն է, որ այս փուլում բարձրագույն դատական խորհուրդը միջնորդությունը կարճում է, դա եւս նախադեպային կլինի։ Եվ երկրորդ, այս որոշումով բարձրագույն, եթե որոշման հիմքում բնականաբար թե միջնորդությունը բավարարվել, ուրեմն դա է դրվել որոշման հիմքում, երկրորդ, դրանով կկանխվի այն արատավոր, ենթադրյալ արատավոր, այն վտանգավոր պրակտիկան, որը կարող է շարունակվել, որ օրինակ, եթե նախարարը ինչ-ինչ միջնորդություն է ներկայացնում, չի բավարարվում, դա այնց հետո ինքը քաղաքապահական բարույթ է առուցում։ Այս որոշումով արդեն իսկ դա էլ կկանխվի։ Եվ եթե նախարար այդ տվյալ գործով կողմ է, ուրեմն ենթադրվում է, որ ինքը չի կարող քաղաքապահական բարույթ առուցել։ Դե եթե միջնորդությունը մերժվեր, պետք է անցնենք ընդհանուր կարգի քննության, եւ այդ դեպքում արդեն բոլոր հնարավոր մարտավարությունը ես կիրականացնեմ եւ կմասնակցի այդ քննությանը։ Իմ համար իսկ մի հարցին սпасել էր, թե ոչ, անկեղծ ասած, այո, սпасել էր։ Ես վստահ էի, որ իմ միջնորդությունը հիմնավոր է, զուտ շագրգիր կողմ լինելու առումով, սակայն մի փոքր չէի կարողում հասկանալ, ես փորում կկարճվի, թե ընդհանուր կարգով կքննվի, վերջում կկարճվի, բայց որ ես գիտեի, որ եթե կարճվի, հիմքում դրվելու է սա հարուցման օրինական չլինելը, դրանում ես վստահ էի։ Պան Հովանեսյան, եւ օրեր առաջ մամուլում տեղեկություններ եղան, որ դատավորների որոշվում նաեւ ձեզ կարծես թե գախնանցել են կամ որևէ օպերատիվ հետախուզական միջոցառում է իրականացվել, այս մասով դուք ինչ ասելիք ունեք, ինչ գործեր, ինչ եք ձեռնարկել ձեր նկատմամբ եթե… Այո, մամուլում հրապարակվածը ճիշտ է, դատավորների անուններում մասով թվարկված էր գախնալսումներ են տեղ ունեցած, այսինքն օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվել, գախնալսում, վերծանումներ, նաև քնչական գործողություններ։ Ես դեռևս իրավական առումով այդ գործի շրջանակներում հարցաքննվել եմ որպես վկայի կարգավիճակով, բայց ինչ որտեղ նաև այսպես ասած հասկացալին տրվող հարցերով հարցաքննվել եմ այդ գործով։ Ես իրավական առումով որևէ բան դեռևս չեմ ձեռնարկել, բայց իմ դատավոր ընկերները, կոլեգան ընկերները ձեռնարկել են եւ միջնորդության բողոքարկումներ են կատարել, եւ ինչքան գիտեմ, բոլոր բողոքարկումները բավարարվել է, եւ այդ որոշումները, որը որ դատարանը թույլատրել է դատավորերին գախնալսել, վերծանումներ ստանալ եւ այլն, ճանաչվել են անօրինական։ Իսկ թե ես ինչպես եմ վերաբերվում, շատ վատ եմ վերաբերվում, որ կարելի է նման անհետ գործով դատավորներին, այն էլ այդ մեծ թվականակ դատավորներին այդպիսի գործողություններ իրականացնել։ Այդտեղ նախ անձեռնամխելությունն է խախտվում, նախ քրական դատավարության մի շարք նորմեր, սահմանության նախատեսած մի շարք նորմեր դրանով խախտվել է։ Հիմա չմարամասնեմ, չմտնենք այդ իրավական դաշտ, ես դա շատ վատ եմ գնահատում, միգուցե ես էլ իմ իրավական գործընթացները կսկսեմ։